Հարգելի գործընկերներ, ճիշտ ասած, այս ամբողջ քննարկման ընթացքում երբեմն նայում եմ մեր գործընկերներին, ընդդիմության գործընկերներին, որոնք լսում էին ելույթները եւ ինձ համար շատ զարմանալի էր արձագանքները։ Այսինքն շատ զարմացած, տարօրինակ, այսինքն նայում էին, ասում էին, «Վայ, ես ինչ են ասում, ես ինչ են խոսում, ես ինչ երկրից են խոսում, մենք այդ երկրում չենք ապրել, մենք այդ ձեւ բաներ չենք լսել»։ Պարոն Մինասյանը խոսեց անցյալի մասին, որ անընդհատ խանգարում է մեզ այդ անցյալը եւ մենք մեր կարգախոսը եղել է ապագան, սակայն մենք անընդհատ անցյալից ենք խոսում։ Պարոն Մինասյան, այդ անցյալը անընդհատ մեզ այցի է գալիս, նաեւ ձեր տեսքով, ձեր խմբակցության տեսքով, որովհետեւ մենք խոսում ենք բաների մասին, որոնց մասնակիցները եղել եք դուք։ Մենք այստեղ քննարկում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաղորդումը, որը վերաբերվում է 2019 թվականին, 20 թվականին, 20 թվականին ներողություն։ Հա, նորընտրության մասին ներողություն, սակայն անընդհատ դուք ասում եք, որ դե 2012 թվականից Մկուչյանը եղել է հանձնաժողովի նախագահ, այսպես, այնպես, ու անընդհատ զուգահեռներ են գնում բոլոր ընտրությունների նմանության մասին։ Ես բավականին երկար ժամանակ մասնակցել եմ ընտրական պրոցեսներին, ոչ պարոն Հովակիմյանի չափ, իհարկե, ավելի կարճ, որպես վստահված անձ, որպես հանձնաժողովի անդամ եւ իմ գործընկերներից շատերը, եւ այն ընտրությունների մասին, որոնք դուք բերում զուգահեռներ եք անցկացնում այս ընտրությունների հետ, ասելով, թե թերություններ եղել են նաեւ անցյալում, անցյալում թերություններ չեն եղել, անցյալում եղել են ահաբեկումներ, որոնց որտեղ մենք գտնվել ենք, եւ այդ ահաբեկումները մեզ են վերաբերվել։ Երբ ընտրական տեղամասերում մեզ ահաբեկում էին, մեզ վիրավորում էին, ձեզնից ոչ մեկը դրա մասին չի իմացել։ Ձեր խմբակցության շատ անդամներ եղել են պատգամավոր, նախարար, փողվաճապետ կամ անվտանգության խորհրդի քարտուղար։ Դուք եղել եք իրավաբան, պարոն Վարդևանյան, ձեր գործընկերների կեսը եղել են լրագրողներ, ոչ մեկ չի խոսել դրանց մասին։ Օրինակ, շատ հետաքրքիր մի հատ բանի մասին եմ ուզում խոսել, որի մասին չի խոսվել, եւ այդ գործը տենց էլ փակված կմնար, եթե հեղափոխությունը չլիներ։ 2017 թվականին շատ կարևոր եւ հետաքրքիր դեպք պատահեց։ Մենք անթադ խոսում ենք համապետական ընտրությունների մասին, բայց այդ դեպքը պատահեց Երևանի ավականու ընտրությունների ժամանակ, երբ ներկայիս պատիվ ունեմ խմբակցության անդամ Տարոն Մարգարյանը, քաղաքապետի թեկնածու էր, եւ մենք Տարոն Մարգարյանի շտաբի տարածքում գտանք ցուցակներ, անվանական, որտեղ գրված էր, ում ինչքան փող են բաժանել, ով է պատասխանատուն, եւ տարբեր կառույցներից էին այդ մարդիկ։ Եվ այդ գործի մասին երբևիցե չէր բացահայտվի, չէր խոսվի, եթե հեղափոխությունը չլիներ, այդ գործը կորչելու էր գնար։ Բայց հեղափոխությունը եղավ, եւ այդ քրեական գործը իր հանգուցալուծմանը հասավ, եղան մեղավորներ եւ մարդիկ իրենց պատիժը կրեցին։ Եվ պատկերացնում եք այս տարիների ընթացքում քանի նման գործեր են եղել եւ քանի նման գործեր են կոչվել, քանի նման գործեր չեն հասել իրենց տրամաբանական ավարտին։ Չեք պատկերացնում, որովհետեւ ձեզ հետաքրքիր չի եղել, որովհետեւ մարդիկ եկել ասել են, ինչքան ուզենք, այնքան կխփենք, ու տենց էլ շարժվել են։ Երբ պարոն Հովակիմյանն ասում էր այդ արձանագրությունների մասին, հենց այդտեղ էլ ինչքան ուզեն խփել են, այն որ հանձնաժողովներից մեքենաները ճանապարհին մինչև հանձնան հասնելը, տեղամասային հանձնաժողով հասնելը փոխվում էին, քվյատուփերը փոխվում էին, պարոն Վարդևանյանին դա երբեք հետաքրքրած չի լինի, որտեղ որպես իրավապաշտպան, որպես կարկառուն իրավաբան մի օր կխոսեիք դրա մասին, պարոն Վարդևանյան, ինչ կարծիք եք, մի օր կխոսեիք, կուզենամ արձագանքեք, որովհետև եթե ազնիվ ենք լինում, պիտի լինենք ազնիվ միշտ։ Եթե, օրինակ, իմ ասացի վերաբերյալ, որևէ մեկը չեք խոսել, օրինակ, երբ որ ընտրությունների ժամանակ հանրապետականի կողմից վստահված անձ ասում էր, «Ոտերդ կջարդեմ ԿՊ-ի անդամին», դա որևէ մեկին հետաքրքիր չէր, կամ դիտորդին ասում էր, «Տուն չես հասնելու»։ Դա խոչընդոտում չի ընդհանական պրոցեսին։ Այն որ 2017 թվականին մենք Ելքդաշինքի կողմից առաջադրված էինք որպես թեկնածու, ես մեր քաղաքում Քարոզար Շավեյանում պետական աշխատողները փողոցում ասնելից ասում էին, ոչինչ չէ, որ քեզ բարև չտամ, ոչ մեկ չտեսնի, որ ես քեզ բարև եմ տալիս, որովհետև ինձ գործից կհանեն։
այդ մասին որևէ մեկը չի խոսում եւ չեն խոսելու, որովհետեւ այդ ամեն ինչի հեղինակը դուք եք եղել։ Ձեր քաղաքական թիմի ղեկավարն է եղել, մյուս քաղաքական թիմի ղեկավարն է եղել։ Մենք ապրել ենք այդ իրականության մեջ։ Եվ ասում եք ցուցակների ուղղացված լինելու մասին, իսկ ով է ուղղացել այդ ցուցակները, եթե ուղղացված են, ում են պետք եղել դրանք։ Անընդհատ խոսում եք համապետական ընտրությունների մասին, տիմ ընտրություններում ինչ է կատարվել, տիմ ընտրություններում ընդհանրապես ինչ ուզել կատարել են, ավելի քիչ է եղել վերահսկողությունը, կամ խոսում ենք բան Մինասյանն ասում է, քրեական գործերը, քրեական հետապնդումները տարվում են այն մարդկանց նկատմամբ, որոնք քաղաքական տարակարծություն ունեն ներկայիս իշխանության հետ։ Ոչ, ով հանցագործություն է գործում, նրա նկատմամբ էլ քրեական հետապնդվում է իրականացում։ Քաղաքական տարակարծությունը ընդհանրապես կարևոր չէ, որովհետև պետական ապարատում բազմաթիվ քաղաքական տարակարծիք մարդիկ են եղել, եւ մենք գիտենք նրանց մասին, եւ դուք բոլորդ գիտեք։ Կամ նույն մարդու, ում մասին որ խոսում են, որ 9 միլիոնը ձեռքին բռնեցին, թողեց գնաց, ասած է թիմը չի այդ գումարը, այդ մարդու մասին ոչ մեկ չէր լսել, ես նույնիսկ չգիտեմ այդ մարդու անունը ինչ է, հետո պատվում է պատիվ ունե, մի թեկնածուն է, այսինքն այս այն որ մի հատ ժողովրդական խոսք ասում, սելը ճռալու տեղը սելվորն է ճռում, դուք կատարել եք բազմաթիվ հանցագործությունների, բազմաթիվ խնդիրներ եք ստեղծել, ընտրական հանցագործություններ, ընտրակաշարքի խոստումներ, փողը ձեռին բռնել են, ասում են դուք կատարել եք խախտումներ, կատարվել է վարչական լծակի ներգործություն, ամբողջ Սյունիքի մազը վարչական լծակ էր, բոլոր քաղաքապետերը, դա վարչական լծակ էր, մենք դրա մասին չենք խոսում, չէ՞, կամ փաստեր, խոսում ենք միայն փաստերի մասին։ Կամ այս վերջերս Ազատության ռադիոկայանը մի հատ տեսաշար ուներ, շատ հետաքրքիր, ընտրական պրոցեսների վերաբերյալ, ընդհանրապես բավականին երկար եւ շատ հետաքրքիր նկարված, եթե պատրաստված, եթե ժամանակ ունենաք, նայեք, ահագին հետաքրքիր բաներ կիմանաք, թե ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետությունում, եթե չալարեք իհարկե, որովհետեւ ես կարծում եմ, որ դա ձեզ դուր չի գա, հաստատ ձեզ դա դուր չի գա։ Իսկ այս անցյալի եւ ներկայի պահը անընդհատ մեզ ուղեկցելու է, որովհետև առանց անցյալին ամեն օր գնահատական տալու չեն կարող խոսել ներկայի մասին, որովհետև այդ անցյալից մարդիկ գալիս էստեղ խոսում են ներկայի մասին, խոսում են այնպես, կարծես իրենք որևէ բան չեն ասել, այստեղ պատգամավորներ են եղել, որոնք օրինակ 17 թվի ընտրությունից հետո լսել են ԿՀ-ի հաղորդումը, այդ ժամանակ խոսել են արդյոք ընտրական օրենսգրքի 51-րդ հոդվածի մասին, չեն խոսել, որևէ մեկը չի խոսել, որևէ բանի մասին չեն խոսել։ Իսկ ինչու չեն խոսել, որովհետև այդ ընտրությունների արդյունքներում իրենք ընտրվել են, այդ ընտրությունների արդյունքներում ինչքան ուզել, այնքան խփել են, դրա համար չեն խոսելու։ Իսկ 2018 թվականից հետո այդպես չի, մենք պատվել ենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետությունում լինելով իշխող ուժ, մենք պատվել ենք Աբովյան քաղաքում և Կապան քաղաքում, որովհետև գերադասել ենք լինել ազնիվ իշխանություն, լինել ազնիվ իրենց մեր ընտրողների հետ և պահել ընտրողների քվեն, անկախ նրանից, թե այդ քվեն ում է տրված, և այդպես լինելու ենք այսուհետ, և այդպես եղել ենք։ Հիմա էլ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են Հայաստանի Հանրապետությունում, կհաղթեն նրանք, ովքեր կշահեն ժողովրդի վստահությունը, մենք այն իշխանությունը չենք լինելու, ինչքան էլ դուք երազում եք, որ ընտրություն կեղծենք, մենք չենք կեղծելու ընտրություն, դա դուք կանեիք, եթե լինեիք իշխանություն։ Եվ մի փոքր վերջի խոսքս ասեմ, ընտրություններից առաջ մարդիկ մոտենում էին մեզ, ասում էին, կարող այն են ձեր բաները, մացակիցներն ինչ-որ բաներ անեն, դրանք փողմող են բաժանում, դες բաներ էին խոսում մարդիկ, բա ինչի մեր մասին չէին ասում, որովհետև ձեզ լավ գիտեին, որովհետև ձեր հետ ապրել էին, որովհետև ձեզ հետ ընտրություններ էին տեսել, դրա համար այստեղից ավելի օբյեկտիվ լինելու համար շփվեք ժողովրդի հետ, ուղակի շփվեք, գնացեք, խոսեք, տուն գնացեք, սուրճ խմեք, գյուղեր այցելեք, ցանկացած բնակարան մտեք, նա տեսեք այդ մարդիկ ինչ են ասում էլի ձեր մասին, ընտրությունների մասին և ընդհանրապես։ Շնորհակալություն։